Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի մեջ Նոյան տապանի ենթադրեալ հանգրուանած վայրին մեջ երկրագործական հետազոտութիւն կատարուած է։ Արցախի Մարտունի քաղաքին մեջ լայն թափով ընթանան բազմաբնակարան նոր թաղամասի շինաշխատանքները։ Ադրբեջանի մեջ հաստատված շուրջ 50 քերի գա, ոչ պաշտոնական եւս 80։ Արեւմտեան Հայաստանի Վանի մեջ առաջին անգամ բարսիկներուն պատկանող թամբարան հայտնաբերված է։ Հարցազրույց ասկագրական բարերու մասնակետ Կակիկ Կինոսեանի հետ։ Արցախի հերոս, լեգենդար զօրավար Քրիստափոր Իվանեանի ծննդեան օրն է։ Իրանի Սուրբ Յովհաննէս եկեղեցվոյ նկարը հաղթած է Wiki Loves Monuments-2020 մրցույթին։ Արեւմտեան Հայաստանի աղրենահանքի թողու Բայազետ Քավարին մեջ ըստ հավատալիքի Նոյան դաբանի գտնվելու վայրին մեջ երկրաֆիզիկական չափումներ իրականացված են 1959 թվականին Կարդեսակրերու գլխավոր վարչության մեջ օթեն գադարված նկարներու վրա աշխատած ժամանակ Արարատների Թելչեկեր քյուղին մոտ ուրվագծված է տարածքը, որտեղ ենթադրեալ գտնվի Նոյան դաբանի մնացորդները։ Ամեն տարի դեղացի և օդար երկրյա զբոսաշրջիկներու հաջողակի այցելության վայր դարձած շրջանին կատարված են մանրագրգիտ ուսումնասիրություններ, որպեսի ճշտեն տեղի ունեցած սողանքներու չափերը անոնց ազդեցությունը դաբանի հետքի և դաբանի մնացորդներու վրա։ Այս համատեքստին մեջ երկրաֆիզիկական չափումներն ու ուսումնասիրությունը կատարած է 5 երկրաֆիզիկական ինժիներներ և 1 համագարկչային օպերատոր և տարբեր մասնակետներ կազմված խումբ։ Թաշտային աշխատանքը ավարտված է, ուսումնասիրության արդյունքները կներկայացվին մարզբեդարան։ Արցախի Մարտունի քաղաքի նախկին հիվանդանոցի տարածքին ֆերզի շինարարական գազմագերբության կողմէ լայն թափով կընթանան բազմաբնակարան նոր թաղամասի շինարարական աշխատանքները։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց է շինարարական գազմագերբության տնօրեն Արթուր Խաչատրյանը։ Ներկա ժամանակահատվածին առաջին շենքի 5-րդ հարկի կառուցման շինարարական գործընթացը արդեն ավարտած ենք, ներքին հարթարման աշխատանքներ կկատարենք։ Եգող դարվա մարդի գեսին գավարդենք առաջին շենքի շինարարությունը և գշարունագենք երկրորդ շենքի շինաշխատանքները։ Կգարուցվին ժամանակագիտ չապորոշիչներու համապատասխանող 4-5 հարգանի նոր շենքեր, 116 պնագարաններով 3 և 4 սենյակով։ Կգարուցենք նաև խաղահրաբարակներ, ինքնաշարժի գայանադեղ, դարածքը գբարեգարկվի և գբատվի գանաչություններով։ Նշած է Խաչատրյանը և հավելած է, որ բազմաբնակարան նոր թաղամասի շինարարությունը նախադեսված է ավարտել 2023 թվականին։ Ադրբեջանը հաստատած է շուրջ 50 հայ քերիներու մասին տեղեկատվությունը, եւս 80 անցի մասին ոչ պաշտոնական տեղեկություն կա։ Լրագրողներու հետ զրույցի ժամանակ նման հայտարարություն կատարած է իրավապաշտպան Միեթի մեջ քերիներու հարցով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Սիրանուշ Սահակյանը։ Անոր խոսքով հայ քերիներու վերաթարցի գործընթացը պիտի ըլլա շարունակական, քանի թեր կան հաստատված քերիներ։ Անդրադառնալով քերութենան վերաթարցածներու հետ կապված իրավական գործընթացներուն, Սահակյանը նշեց, որ այդ մասին հրապարակային խոսելը ուղղակի անթույլատրելի է։ Իրավական և բարոյական տեսանկյունեն չեմ կարծեր, որ անոր համար որևէ հիմք կա, անոնց վիճակը ևս չի արդարացներ գալանավորումը, մանավանդ որ քնության վերաճնշումներու կամ բահվելու փորձերու ռիսկեր չգան, եթե բահվելու ըլլար ուղղակի գտիմեին երրորդ երկիրներ, ասավ Սահակյանը։ Հիշեցնենք, որ Եվրամիության միջնորդությամբ դեկտեմբերի 19-ին Հայաստանին հանձնվեցավ ևս 10 զինծառայող, անոնք քերի վերցված էին նոյեմբերի 16-ին։ Արեւմտեան Հայաստանի Վան նահանգի արդամետ քավարին մեջ առաջին անգամ հայտնաբերված է բարսկական թամբարան, այնի հայտ եկած է Շաբանի թաղամասին մեջ սկսած փրկարարական բեղումներու ժամանակ, որ մեծ ամիս առաջ նախորդած էր քանցախույզերու աբորինի հորադումը։ Վանի թանգարանի տնօրեն Էրոլ Ուսլուն հայտնագործության առիթով ասաց է. «Սկսած 10 օրյա փրկարարական բեղումներու ընթացքին Վանի մեջ հայտնաբերված է բարսկական գայսրության պատկանող թամբարան, որը դարաձաշրջանին մեջ հարուստ մշակութային ժառանգություն չէ ցկած. Նման թամբարան այստեղ առաջին անգամ կհանդիպինք. Քերեսմանին մեջ գտնվող ոսկորներու վրա հայտնաբերված են բրոնզե աբարանչաներ, ուլունքներ և գնիկներ. Գնիկի խորհրդանիշը թերև ձանված չէ, բայց գնիկը պատրաստված է թանգարժեք քարե, որը հայտնի է որպես լաբիս լազուլի»։
Western Armenia TV-ի եթերով ճանչնանք մեր հաղորդման շրջանակներուն ասկակրական բարերու մասնակետ Կագիկ Կինոսյանին, ով ներկայացուց ասկակրական բարերու զարգացումը նախաքրիստոնեական եւ ետքրիստոնեական շրջանին։ Խոսեցավ Արեւմտեան Հայաստան գադարած այցերու մասին, բարերու հավաքակրման գործընթացը, դեղի հայերու հետ կազմակերպված հանդիպումներն եւ այլն։ Անդրադարձավ հայի ինքնությունը պահպանելու կարեւորագույն նպատակին, ինչպես Արեւմտեան Հայաստանի մեջ, նույնպես ողջ աշխարհի։ Խոսեցավ ռազմաբարերու թերը ու անոր նշանակությունը, բանակին մեջ ռազմաբարերու ներդրման եւ կորցնական գիրարելու անհրաժեշտության մասին։ Տեկտեմբերի 20-ին լրացավ Արցախի հերոս լեգենդար զորավար Քրիստափոր Իվանեանի ծննդեան 100 մեգամյակը։ Գեներալ լեյտենանտ Քրիստափոր Իվանեանը ոչ միայն բարձրապես մասնակցած է, այլ եւ հատուկ հետք ցկած է մեծ հայրենական եւ արցախյան պատերազմներու ժամանակ արժանանալով pedagogan բարձրագույն բարգևներ։ Մեծ հայրենականին ցուցաբերած ծխրանքներու համար Իվանեանը արժանացած է շուրջ 40 շքանշաններու եւ մեդալներու։ Երբ ֆաշիստներու հետեւորդները, ադրբեջանցի զավթիչները հարձակվեցան Արցախի վրա, գեներալ Իվանեանը գնոջ հետ կփնագեր Սանկտ Պետերբուրգի մեջ։ Անթասավանթա ձեր զինվորական ակադեմիաներեն մեկը եւ ուշադրությամբ կհետևեր հայրենիքի մեջ կատարված իրաթարցություններուն։ 1992 թվականին, երբ հայկական ուժերը պաշտպանական ձանրմարտ էր մղածեն, 72-ամյա զինվորականը ժամանած է Հայաստան։ Ան շադարակ կարողացավ շահիլ Արցախի ինքնապաշտպանության ուժերու, զինվորներու եւ հրամանատարներու վստահությունը։ Արցախի մեջ բոլորը գիտեին, որ եթե ռազմական գործողությունները ծրագրավորած կամ իրականացուցած էր զորավար Իվանեանը, ապա հաջողությունը երաշխավորված էր։ Անոր երաշխիքն է գեներալ Իվանին, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի մարտական խաչ առաջին աստիճանի, իսկ 2000 թվականին ետմահու ոսկե արձիվ շքանշաններու եւ Արցախի հերոս բարձրագույն կոչման շնորհումը։ Անպաշտպանության բանակի մեջ հրետանային զորադեսագի գազմավորման, ուսումնական զորամասերու եւ ստորաբաժանումներու, ինչպես նաեւ անոնց ուսումնանյութական բազայի ստեղծման նախաձեռնողն ու գազմագերբիչներ։ Իրանի արևելյան ադրբադական նահանգի Սոհրոր գյուղի մեջ գտնվող Սուրբ Յովհաննէս հայ կաթողիկե եկեղեցին երկրի անհրաժեշտ տեսնելու վայրերու ցանգին մեջ է։ Խոսքը 5-րդ դարի թվագրված Սուրբ Յովհաննէս եկեղեցիի մասին է։ Իրանի հյուսիսարևմուտքին գտնվող հայ կաթողիկե եկեղեցին, որը հայտնի է նաև որպես Սոհրեգեհ վանք, կառուցված է մոտավորապես 5-րդ դարին։ Այն 1968 թվականին ընդգրկված է ասկային ժառանգության ցանգին։ Սոհրոլ գյուղի եկեղեցին բազմիցս վերակառուցվել է, այդ թվում երկրաշարժներու հետևանքով ավիրաձություններ են ետք։ 11-րդ ամենամյա Wiki Loves Monuments-2020 ավելի քան 230,000 հայ դերեն ընդդրված է 15-ը։ Այն ամենամյա միջազգային լուսանգարչական մրցույթ է, որը կանցկացնեն վիկիպեդիստները։ Մասնագիտները կլուսանգարեն պատմական կառույցները ու դեսարժան վայրերը և կհրապարակեն լուսանգարները վիկիբահեստի մեջ։ Մրցույթի նպատակը մասնագիտ երկիրներ ու ճարտարապետական ժառանգության վրա ուշադրություն հրավիրելն է։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական ջանիման ջանիման ստեղծագործությունը։ Ջանիման մեկներ խոխի մեկներ ծիրան, Ջանիման ջանիման խոխին կոդրավ մնաց ծիրան, Ջանիման ջանիման թուներ ընցավ ցանչը տալի, Ջանիման ջանիման կաթը բաղավ չմերեցի, Ջանիման ջանիման դղին իլաց չորորեցի, Ջանիման Դեսահոլովական ողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։